Չնայած այն փաստին, որ պատերազմի ավարտից անցել է 2 ամիս, Ադրբեջանը շարունակում է վարել ագրեսիվ և բարբարոսական քաղաքականություն Արցախում։ Սա ուղեկցում է Արցախի և մեծ հայրենական պատերազմի հերոսների հուշարձանների, եկեղեցիների, գերեզմանատների, հայ ժողովրդի սրբավայրերի, զանգվածային ոչնչացումով ու փխցումներով և գերի ընկած զինվորների ու խաղաբնակիչների ծաղրով։ Ադրբեջանական զինծառայողների ագրեսիվ գործողությունների պատճառով Արցախի 7 շրջանների բնակիչները ստիպված են եղել լքել իրենց տները։ Բացի վերը նշված հանցագործություններից, Ադրբեջանը զբաղվում է նաև հայկական գյուղերի թալանով և վավերմամբ։ Ես կվերադառնամ։